Եղցահողի Սարիբաբա կոչվող բարձունքից ադրբեջանական դիրքն այսօր ետ է քաշվել։ Նման նախաձեռնությամբ օրերս հանդես է եկել Արցախում խաղաղապահ առաքելություն իրականացնող ռուսական զորախումբը։ Համայնքի ղեկավար Արտակ Հակոբյանի խոսքով բարձունքում թշնամին տեղակայվել էր մոտ 20 օր առաջ։ Բարձրացել Սարիբաբա սարը եւ ուղիղ նշանառության տակ արել գյուղը։ Խրամատավորվել այն տպավորություններ, որ մշտական իրենց դիրքերն է, որ արդեն խրամատավորվել են։ Բայց փառք Աստծո, այսօրվա մեկ ժամվա ընթամենը տվյալներով արդեն այդ առաջ խաղացումը նրանց հետ նահանջ է նկատվել, մեր ուժերի կողմից ստուգվել է, վերահսկվել է, և հսպայդրությամբ նրանք նույնպես փաստորեն պայմանագիրը գործել է, խաղապահների միջոցով գործելա եւ նրանք էլ են հետ նահանջարել։ Հակամարտ զորքերի դուրսքաշումն այս հատվածում գուցե լարվածության թուլացում է, բայց ոչ երաշխիք, որ վաղն Ադրբեջանը ոտնձգության չի գնա, ասում են գյուղացիները։ Ժիրայր Թայրյանը հիշեցնում է 90-ականների դեպքերը, երբ օրոցերեկով մարդ էին սպանում կամ առևանգում Եղցահողի արոտավայրերում։ 80-ական թվականներին էլի մեր խոթարքները ստեղ պահելուց մեր գյուղացիաս մեր հարևան Եղիշին էլի թակունատի դիքինավա խոթարքները ավանցել կյանը Հոլին տական ծառին քաղաքան թխունվերկություն, ծինցի նստած չնայելիս թխունվերկություն։ Դիրքերի փոփոխությունը սահմանի փոփոխություն չի նշանակում, սահմանազատման ընթացքում որոշված սահմաններն անփոփոխ են։ Գյուղի անվտանգությունը շարունակում է ապահովել պաշտպանության բանակը։ Ռազմական փորձագետ Վլադիմիր Հարությունյանի խոսքով մարտական դիրքերի ետքաշումն անվտանգության գոտու ապահովման նպատակն ունի։ Ռազմական մոտեցումը ինք արդյունքով միանշանակ սխալ է եւ լավ բաների չի տանում։ Սակայն պետք է պարզ դրամաբանենք, որ ռուսական կողմ ունի առաքելություն և պետք է այդ առաքելությունը իրականացնի համապատասխան աշխատելաոճով և հավատարի մնալով ձեռքբերված պայմանավորվածությունների։ Եղցահողն այժմ հակառակորդի ուղիղ նշանառության տակ չէ, բայց ռուս խաղապահները բարեկային ծառայությամբ են հետևում հրադադարի պահպանման ռեժիմին։ Գյուղացիները խաղապահների շուրջօրյա ներկայությունն են պահանջում, որ կարողանան հանգիստ ապրել ու արարել։ Խնդրել ենք մենք վերադասինել մեր վարչակազմով, մեր կառավարությանը եւ անմիջապես ռուս խաղապահների հետ։ Իմ կարծիքով համաձայնություն կա, ուղղակի այս պայմանագրությամբ ինչ-ինչ պատճառներով հետաձգվում է, մենակ կատարում են այցելություն ռուս խաղապահների միջոցով, բայց իմ կարծիքով մոտ ժամանակահատվածում մշտական հենակետ պետք է տեղադրվի։ Եղցահողում 140 բնակիչ է ապրում 45 ընտանիքով, գյուղում խուճապային տրամադրություններ չկան, ասում են Եղցահողը եղել և կմնա հայկական։